De handipumenk online, Eldorado GTM, şahavete. Հակակոռուպցիոն դատարանն այսօր քննելու է նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի ապօրինի գույքի բռնագանձման գործը։ Աբրահամյանից դատախազությունը պահանջում է 59 անշարժ գույք, որոնցից 15-ը կենտրոն վարչական շրջանում, 4 մեքենա, մասնակցություն 20 ընկերություններում, մոտ 1 միլիարդ 628 միլիոն դրամի այլ գույք, 8 ընկերություններին տրված փոխառություններից ծագող պահանջի իրավունքը, որը կազմում է 11 միլիոն 293 հազար դոլար, 3 միլիոն 118 հազար եվրո և 687 միլիոն դրամ եւս ենթակա է բռնագանձման։ Բացի այդ, Աբրահամյաններին ներկայացվել է առանձին դրամական պահանջ մոտ 21 միլիարդ 202 միլիոն դրամի չափով։ Տաուշի նախկին մարզպետ Հովիկ Աբովյանից էլ գլխավոր դատախազությունը պահանջում է բռնագանձել 11 անշարժ գույք, որոնցից 5-ը Երևան քաղաքում, 6-ը Տաուշի մարզում 1 միլիարդ 256 միլիոն դրամ արժեքով։ Բացի այդ, պահանջ է ներկայացվել բռնագանձելու նաև 3 շարժական գույք, 2 իրավաբանական անձանցում մասնակցության իրավունք, չեխական ընկերությունում գնված բաժնե տոմսերի ձեռքբերման արժեքը։ Հակակոռուպցիոն դատարանում այսօր շարունակվելու է ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի եւ մյուսների գործի քննությունը։ Աշոտյանը եւ Երևանի Հերացու անվան բժշկական համալսարանի նախկին ռեկտոր Միքայել Նարիմանյանը մեղադրվում են բուհին պատկանող մոտ 100 000 դոլարի գույք հափշտակելու մեջ։ Նրանց մեղադրում են ծովասար հյուրանոցային համալիրի քոթեջները ուրճացված գներով ձեռք բերելու համար այն ժամանակահատվածում, երբ ՀՀԿ փոխնախագահը գլխավորել է բուհի հոգաբարձուների խորհուրդը։ Դատարանում կայանալու է նաև անորակ հրթիռների գործովնիստը, պաշտպանության նախկին նախարար Դավիթ Պոնոյանը, զենքի մատակարար Դավիթ Գալստյանն ու այլ բարձրաստիճան զինվորականներ մեղադրվում են պետությանը 4.7 միլիոն դոլարի վնաս հասցնելու մեջ։ Բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդում 3 օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Toyota Magnish-ի ավտոմեքենայի վարորդը այն վարում է ավտոմեքենայի առջևի հատվածում չունենալով համարանիշ։ Բարեկները հաղթանակ կամրջի վրա հայտնաբերում են մեքենան ու վարորդին ենթարկում վարչական պատասխանատվության։ Մեքենան հաշվառված է կառավարության հաշվեկշռում և սպասարկում է ֆինանսների նախարար Վահե Հովանեսյանին։ 3 ժամը 16-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ մի քաղաքացի Կիևյան կամրջից իրեն ցած են ետել։ Ժամանած բժիշկներն արձանագրել են տղամարդու մահը։ Դեպքի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են մահացածի ինքնությունը։ Ժամը 13:50-ի սահմաններում տեղեկություններ են ստացվել, որ Դավիթ Աշենի կամրջի տակ Հրազդան գետում տղամարդու դիկա։ Փրկարարները գետից դուրս են բերել դին ու պատգարակով մոտեցրել դիատարին։ Դեպքի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են մահացածի ինքնությունը։ 2023 թվականին վթարից մահացածի մայրը Շիրակի մարզային քնչական վարչությունում հաղորդում է ներկայացրել, հայտնելով իր կասկածներն այն մասին, որ այս գործով կասկածյալը փորձում է կաշառել իրավապահներին, ուսափելով պատասխանատվությունից։ Ավտովթարից մահացածի մայրը նշել է, որ կասկածյալի ընկերն իր մոր հետ գնացել է իր տուն և ասել. «Լավ կլինի, որ գումարը դուք վերցնեք, քան ոստիկաններ ուտեն»։ Փաստի առթիվ Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Գյումրո ոստիկանության Կումայրիի բաժնի քրեական հետախույզները համագործակցելով Պարեկների հետ հունվարի 20-ին ուշ երեկոյան Գյումրո Մազմանյան փողոցում հայտնաբերել ու ձերբակալել են 22-ամյա երիտասարդի, որին կասկածել են Արցախ թաղամասի դիտահորերի կափարիչները գողանալու մեջ։ Երիտասարդին իր վարած Մերսեդես Մագնիշի մեքենայով տարել են բաժին, որտեղ եւ նա խոստովանել է, որ գողության հեղինակը ինքն է։ Ավելին հայտնել է, գողոնը Մերսեդեսի բեռնախցիկում է ու պատրաստ է ներկայացնել։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Հունվարի 20-ին առավոտյան ժամը 5:15-ին Օշական գյուղում ծառայություն իրականացնող Արագածոտնի մարզի պարեկները կանգնեցրել են Մերսեդես Մագնիշի մի մեքենա, որի վարորդին թմրամիջոց ապոյնի պահելու և օգտագործելու կասկածանքով տեղափոխել են ոստիկանության աշտարակի բաժին։ Անձնական խուզարկությամբ Օշականի Մաշտոցի փողոցի բնակիչ 35-ամյա տղամարդու բջջային հեռախոսի մարտկոցի պահոցում հայտնաբերվել է բյուրեղանման զանգվածով փաթեթ, իսկ գրպանում եղած ծխախոտի տուփի միջի 3 փաթեթներում կար ընդհանուր 19 գրամ քաշով դեղնականաչավուն զանգված։ Հայտնաբերվել է նաև ծալովի դանակ, ըստ նրա դեղնականաչավուն զանգվածը վայրաշթիպերից քաղած կանեփ է, իսկ բյուրեղանման զանգվածը ձեռք է բերել Telegram-յան հավելվածի միջոցով եւ երկուսն էլ անձնական օգտագործման համար են։ Կազմված փաստաթղթերն ու 35-ամյա տղամարդը ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։
Հունվարի 18-ին Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները Վարդենիս քաղաքում ծառայություն իրականացնելիս Չարենցի փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են 20-ամյա երիտասարդի վարած մեքենան։ Երիտասարդը վարորդական իրավունքի վկայական չուներ, վարչական իրավախախտման համար արձանագրությունը կազմելիս պարեկները նկատել են վարորդի տապատի կերպանից սկիզբով չափ դուրս եկած տանակի նման ողար արկա։ Ակունգյուղի 20-ամյա բնակիչը եւ 23-ամյա ուղևորը ձերբակալվել եւ մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Վարդենիսի բաժին։ Խոզարկությամբ 20-ամյա վարորդի մոտ հայտնաբերվել է գաղտնի փականով ծալովի դանակ, 23-ամյա համագյուղացու մոտ գաղտնի փականով դանակ։ Ձերբակալվածները եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վարդենիսի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 14-ի երեկոյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն մայրաքաղաքի պարեկներից հաղորդում է ստացվել, որ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի թաղապետարանի հարակից այգու խաղահրապարակի գույքն այրվում է։ Ոստիկանության Մալացիայի բաժնից օպերատիվ խումբ է մեկնել դեպքի վայր։ Պարզվել է, որ անհայտ անձինք դիտավորությամբ հրկիզել են սահելու համար նախատեսված պլաստմասե տնակը, Երևան համայնքին պատճառելով 1 միլիոն դրամի վնաս։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մալացիայի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել են 14-ամյա, 15-ամյա և 16-ամյա 3 պատանի։ Նրանք ծնողների հետ ներկայացվել են բաժին, որտեղ բացատրական աշխատանքի շնորհիվ խոստովանել են արարքը։ Պատանիները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, կատարվում է նախաքննություն։ Հունվարի 15-ին ոստիկանության Վաղաշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Հայթաղ գյուղի մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինությունում ապօինի մշակում, աճեցնում, պահում և օգտագործում է թմրամիջոց։ Նույն օրն իրականացված ստուգողական միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում 59-ամյա տանտերն իրավապահներին է ներկայացրել 36 գրամից ավելի մարիխուանայով փաթեթ։ Հունվարի 16-ին Վաղաշապատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում նման 1 այլ տեղեկություն էր ստացվել։ Այս դեպքում ըստ Վիալների Արտաշեն գյուղի մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինությունում դարձյալ ապոյինի մշակում, պահում և օգտագործում է թմրամիջոց։ Քրեական հետախույզների ստուգողական միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվեցին։ 55-ամյա տղամարդը իրավապահներին է ներկայացրել 97 գրամից ավելի մարիխուանայով փաթեթ։ Նույն օրը ևս 1 դեպք բացահայտել են Վաղաշապատի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Նրանք տեղեկություններ էին ստացել, որ Ակնաշեն գյուղի մի բնակիչ հողամասում ապոյինի մշակում ու կանեփ աճեցնում, նաև պահում է չորացված զանգված։ Ստուգողական միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվել են։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 51-ամյա տղամարդու հողամասում զննություն է կատարվել, ինչի ժամանակ նա իրավապահներին է ներկայացրել 38 գրամից ավելի մարիխուանայով զանգված։ 3 դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղաշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մասիսի քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն, որ Արարատի մարզի Գեղանիստ գյուղի մի բնակիչ տարբեր մարդկանց միջոցով փորձում է իրացնել կեղծ ուշանվեր թղթադրամներ։ Ստուգումների ընթացքում ստացվեց կոնկրետ տեղեկություն, որ դեկտեմբերի վերջերին 47-ամյա տղամարդը իր երիտասարդ համագյուղացիներից մեկին է տվել 300 000 դրամի ուշանվեր թղթադրամներ, պայմանով, որ կեղծը մաքուր դարձնելուց հետո նա գումարի կեսը վերադարձնի։ Ըստ տեղեկության երիտասարդը, գիտակցելով, որ նման արարքը քրեորեն պատճելի է, այրել էր ուշանվեր թղթադրամ։ Հունվարի 14-ին Մասիսի ոստիկաններն արդեն ունեին խարդախության վերաբերյալ բավարար ապացույցներ։ Փաստի արդիվ Մասիսի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում հունվարի 17-ին դատարանի որոշման հիման վրա խուզարկություն կատարվեց 47-ամյա տղամարդու Գեղանիստ գյուղի տանը։ Ննջասենյակի պահարանում հայտնաբերվեցին 86 հատ 50 և 82 հատ 100 հազարանոց անվանական արժեքով ուշանվեր թղթադրամներ, իսկ ավտոտնակում իրավապահներին սպասում էր չնախատեսված բացահայտում։ Հայտնաբերվեց սուր հոտով կանեփան ման զանգված մոտ 16 գրամ քաշով։ Տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ Երևանի բնակիչ 35 ու 47 և Կոտայքի մարզի բնակիչ 39 տարեկան տղամարդիկ ձեռք են բերում առանձնապես խոշոր չափերի տարբեր տեսակի թմրամիջոցներ և զբաղվում դրանց իրացմամբ։ Ստացված տվյալներն իրացվեցին ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչության, Եղեգնաձորի բաժնի և Վայոց ձորի պարեկների հետ համագործակցությամբ։
Հունվարի 17-ին ժամը 23-ին Եղեգնաձոր քաղաքի Երևանյան խճողում ԱՊՕ-ի թիմնամիջոցներ ձեռք բերելու եւ իրացնելու կասկածանքով ձերբակալվեցին եւ Սյունիքի մարզի 42-ամյա մի բնակչի վարած BMW մակնիշի ավտոմեքենայով հանդերձ ոստիկանության Եղեգնաձորի բաժին տեղափոխվեցին վերոհիշյալ 3 տղամարդիկ։ Անձնական խուզարկությամբ 35-ամյա Երևանցու մոտ հայտնաբերվեց փայլատի թեղի փաթեթ հերոին տեսակի թիմնամիջոցի նմանվող ընդհանուր 819 գրամ կշռող զանգվածով։ Ափյոնի նմանվող շականակագույն լուծույթով լցված ներարկիչ հայտնաբերվեց 47-ամյա Երևանցու մոտ, Կոտայքի մարզի 39-ամյա բնակչի մոտ մոխրացած հետքերով ապակյա գլանակ, իսկ Սյունեցի վարորդի մոտ հայտնաբերվեց գաղտնի փականով դանակ։ Բոլորն են ներկայացվել են Վայոց ձորի մարզային քնչական վարչություն։ Փաստի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում դատարանի որոշմամբ հունվարի 18-ին խուզարկություն է կատարվել նաև BMW մակնիշի մեքենայում։ Հայտնաբերվել է 2 փաթեթ լցված մարիխուանայի նմանվող մոտ 88 գրամ զանգվածով։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հունվարի 15-ից 22-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5584 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 193 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 168, առանց վարորդական իրավունքի վկայականի 261 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման ամանիշի հետ կապված 42, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1, չամրակապված վարելու 261, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 182, վարելիս հեռախոսից օգտվելու 93, հետիոտնին, որ սահմանված վայրով անցնելու 1491 և 1954 այլ իրավախախտումներ, 137 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 203-ը տեխնիկական զննություն չանցած, 126-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 413-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 55 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 14629 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 206 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 209, առանց վարորդական իրավունքի վկայականի 848 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 91, չամրակապված վարելու 2404, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 185, վարելիս հեռախոսից օգտվելու 333, հետիոտնին, որ սահմանված վայրով անցնելու 943, արագության գերազանցման 1425 և 3881 այլ իրավախախտումներ, 344 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1536-ը տեխնիկական զննություն չանցած, 1206-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 82-ը բեռնատարներ, 544-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 45 անձ։